Աջենյանը դիմել էր վարչապետին Վազգեն Մանուկյանին պաշտոնանք անելու հարցով։ Արդյոք հանրային պահանջ կա եւ օրակարգում նման հարց կա պաշտոնանք անել Վազգեն Մանուկյանին։ Ես չեմ կարող ասել, մի բանն է միանշանակ, որ պարոն Մանուկյանը արդեն որերորդ անգամն է իր հակասությունն եւ դժգոհությունն է հայտնում տարբեր հեռուստաեթերներում, տարբեր ԶԼՄ-ներում, իսկ թե ինչ կորոշի վարչապետը, ես հիմա չեմ ասի, բայց մի բան կարող եմ ասել, որ ժամկետի առումով հիմա հնարավոր չի պարոն Մանուկյանին որևից է ձևով աշխատանքից ազատել, իսկ եթե ինքը ապրիլին է լրանում, եթե պարոն Մանուկյանը այնուամենայնիվ տարբեր տեղեր դժգոհությունն է հայտնում եւ երեք ես տեսա իր արձագանքը, որ ասաց, որ եթե չի ուզում աշխատի ինձ հետ, ես կարող եմ գնալ եւ այլը, ես չգիտեմ, արդյոք ինքը ուզում է աշխատել եւ շարունակում է քննադատություններով հանդես գալ, դա կարծում եմ իր որոշելիքն է։ Ինքը ցանկանում է աշխատել եւ այդ կառույցը որքանով է արդյունավետ գործում։ Այդ կառույցը ի սկզբանե անիմաստ կառույց է եղել։ Ի սկզբանե, ես դեռ այն ժամանակ եմ ասել, ստեղծվել է, չեմ բացառում, որ նաեւ հենց նույն Վազգեն Մանուկյանին որևիցե գործով ապահովելու համար, որտեվ Սերժ Սարգսյան տենց սովորությունն էր, չէ՞, բոլորին ինչ որ բանով ուզում էր կամ ապահովում էր, կամ ոչինչացնում էր, որպեսզի չխոսեն։ Հիմա այդ կառույցը նույն տրամաբանությամբ ստեղծված կառույց է, դուք լրագրողները տարբեր տարիներ, տարբեր հարցերի շուրջ գործնություն եք ծավալել, ես խնդրեմ ձեզ հիշատակել որևիցե լուրջ կամ որևիցե գործընթաց, որը հանրային խորհուրդը նախաձեռնել եւ հաջողությամբ է ավարտվել դա։ Կարելի ենթադրել, որ նման կառույց ունենալը աննպատակահարմար է։ Ես անձամբ համարում եմ աննպատակահարմար նման կառույց ունենալը ընդհանրապես, որովհետեւ այդ կառույցը պետք է հասկանանք, ես արդեն ասացի, թե ինչի համար է ստեղծվել, երբ է ստեղծվել եւ ում կողմից է ստեղծվել։ Այսինքն հնարավոր է վերանայվի կառույցի։ Չգիտեմ, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, որովհետեւ մեկի մոտ թող կարծիք չլինի, թե սա ինչ որ ձևով քննարկվել է քաղաքական թիմում կամ ինչ որ որոշում կա, սա իմ անձնական կարծիքն է, որի մասին ես դեռ վաղուց եմ ասել, երբ որ այդ կառույցը ստեղծվեց։ Այսինքն հնարավոր է լուծվելու այդպիսի նախաձեռնությամբ։ Չէ, ես նոր հիմա հարց հնչեց, ես ձեզ պատասխանում եմ, որ ըստ իս դա անիմաստ կառույց է։ Որովհետև եթե ինչ-որ մեկը ասի, որ դա անիմաստ կառույց չէ, պետք է հիմնավորի դրա իմաստային մասը եւ ասի մինչ օրս ինչ է արել այդ կառույցը եւ իրենց անդամները։ Դրա նպատակահարմարության հարցը կառույցի դիմել չլինի։ Չգիտեմ, համենայն դեպս այսպես հարց այս պայն իմ օրակարգում չկա, իմ կողմից սա առաջին անգամ է հնչում։ Մասիմոնյան քնչական ծառայությունը հաղորդագրություն է տարածել, որ քնչական կոմիտեն կներեք հաղորդագրություն է տարածել, տեղեկացնելով որ Հրայր Թոմասյանի կողմից պաշտոնական լիազորություններն առերևույթ չարաշալու վերաբերյալ տվյալներ են ձեռք բերվել։ Սրանք, այսպես ասենք, Հրայր Թոմասյանի շուրջ վերջին շրջանում տեղի ունեցող այդ իրադարձությունների շրջանակում են արդյոք, որտեղ նա մի տեսակ պատահականություններ են սրանք, որ մեկը մյուսի հետևից Հրայր Թոմասյանի նրա հարազատների հետ կապված այդպիսի բաներ են բացահայտում։ Ես չեմ կարծում, որ սա Հրայր Թոմասյանի շուրջ կամ որևիցե մեկի շուրջ գործընթացներ են, դուք գիտեք, որ ու արդեն գաղտնիք չի, որ փաստացի այսօր Հրայր Թովմասյանը եւ դատական իշխանության որոշ ներկայացուցիչներ կարելի ասել մնացել են վերջին բաստեոնը նախկին իշխանության, որովհետեւ ժամանակին նշանակվել են, որպեսզի սպասարկեն այդ իշխանությանը եւ Հրայր Թովմասյանի նշանակման հետ կապված շատ լուրջ հարցեր կան, շատ լուրջ հարցադրումներ կան օրինականության հետ կապված։ Ինչ վերաբերում է մնացածին, ես զերծ կմնամ մեկնաբանությանը, որովհետեւ մեկնաբանությունից, որովհետեւ փաստացի իրավական գործընթաց է տեղի ունենում եւ չեմ ուզում խառնվեմ կամ որևիցե մեկին առիթ տալ։ Ես հենց խոսում եմ, ասում են հեսա ճնշում են, չէ՞, գործադրում եւ այլ եւ այլ եւ այլը, բնական է ելնելով իրենց տրամաբանությունից եւ իրենց սեփական փորձից, դրա համար այս փուլում զերծ կմնամ այդ հարցին շարունակել պատասխանել։ Պարոն Սիմոնյան, ամեն դեպքում հատուկ քնչական ծառայության ֆինանսիալի համանրական դատարանի նախագահ ամեն դեպքում Սիրան ջան, արդեն ասացի։ Պարոն Սիմոնյան, չէ, Արա Բաբլոյանի հետ կապված է հարցը։ Համեղադրանքի առաջադրել հասկային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանի ստերության նովակը գնալով սեղմվում է Հրայր Թովմասյանի շուրջ եւ յուրաքանչյուր քայլի իշխանությունը դիմելու է մինչեւ հասնի համանրադրական դատարանի նախագահի հիազորությունը։ Որն եթե չկիրառված հոդվածով, եթե չեմ սխալվում, Արա Բաբլոյանի վրա մեղադրանք առաջադրել է իշխանության ընդրացում։ Ես չգիտեմ ինչ են շարում երբեք չկիրառված հոդվածով, հոդվածները որը մեկը պատասխանատու են չի։ Ներողություն խնդրում, եթե այսինքն ինչ անենք այդ հոդվածը։
Եթե այդ հոդվածը կա, ուրեմն տրամաբանություն կա այդ հոդվածի գոյության եւ այդ հոդվածները գրվում են նրա այսպիսի դեպքերի հետ կապված։ Ինչ վերաբերում է պարոն Բաբլոյանին, կարող եմ ասել, որ մեծագույն ցավով եմ վերաբերվում այն փաստին, որի մասին դուք նշեցիք, կարող եմ ասել, որ օրենքի առաջ բոլորը հավասար են, ու եթե եղել է դեպք, եթե ապացուցվի, որ եղել է պաշտոնական դիրքի չարաշահում, եղել է փաստաթղթերի կեղծում կամ որևիցե մի բան, իշխանության զավթում, չգիտեմ, մենք պետք է ինչ սկզբունքներից ելնելով առաջնորդվենք։ Իմ համար ամենակարևոր սկզբունքը օրենքն է, երբ ինձ հետ կապված, անձնապես ինձ հետ կապված, թե նախկինում, թե ներկայում օրենսդրական խնդիր է եղել, ես ներկայացել եմ քնչական, ես բացատրություն եմ տվել եւ որևիցե ձեւով չեմ ապաղել։ Դա վերաբերում է նաեւ ինձ։ Եթե վաղը իմ պաշտոնական դիրքի հետ կապված խնդիրներ կլինի, ես պատրաստ եմ նույնպես պատասխանատվություն կրել, բայց ցավով եմ վերաբերում, կրկնեմ։